Pero venimos de tocar cantar la percusión. Yo siempre fui bien capaz de sonar, por lo tanto, cada vez que me toca en más de costa, cada vez que me sonar en las más percusiones, bueno, a no las me diré que tal y en la zona de Luchan Mech, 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 en la zona de Կենտրոնական հրական հանձնաժողովի անդամների նշանակման հանրապետության նախագահի կողմից խոսքը հատկապես վերաբերում է դեպքին և ազգային ժողովին չի հաջողվել ձայների 3/5-ով ընտրել կենտրոնական հրական հանձնաժողովի անդամների նշանակման Առաջարկությունը հետևյալն է, որպեսզի այլ ժամանակավոր պաշտոնակազմը նշանակելուց հանրապետության նախագահը խորհրդակցի խորհրդարանական ֆրակցիաների հետ, ինչը իր նախագիծ։ Կանանց խորհրդաների հետ կապված առաջարկություն մենք ավելացրել ենք կանանց խորհրդան։ Եթե նախկինում մենք նախատեսում էինք գործողով հիշում 20-80 հավելակություններ, առաջին ընթերցման նախագծով 25-75 առաջարկությունը, մենք հիմա առաջարկում ենք 30-70, այսինքն յուրաքանչյուր սեր նվազագույն պետք է ունենա 30% ցուցաբերում, ավելի հիշում ենք ներկայացնում ենք նախատեսել, հա, 1-ից 4, հա, 1-ից 3, հիմա ասում ենք 1-ից 3, 1-ից 6, 1-ից 9, 1-ից 12, յուրաքանչյուր սերը նվազագույն պետք է ունենա 30%, բայց ասում ենք, որ այս նորմը կգործադրվի 2022 թվականից, այս պահին, այսինքն մենք այս պահին աճեցնում ենք քվոտան, ունի 20-80-ը դառնում է 25-70, բայց օրենքում ամրագրել ենք 30-70 և միայն անցումային գրիպերում գրել ենք, որ մինչև 25 թվականը գործելու է 25-75 քվոտը։ Երկրորդ տուրի համար, ինչպես արդեն նշեցի, ոչ միայն կոալիցիայի համար, այլ երկրորդ տուրի համար մենք ժամկետը երկարացրել ենք եւս 3 օրով Վաշինգտոն կազմելու համար եւ վարչապետի քննարկումի վերաբերյալ համաձայնության բաժնում։ Հաջորդ առաջարկությունը վերաբերում է ազգային խորհրդանշաններին, ուզում ես նշեցնել մեխանիզմը, որ ինչ առաջարկությունը ամբողջովին ակտուալ է մեջ։ Տարբերական առաջարկությունը, այսինքն մեխանիզմը, որը մենք առաջարկում ենք, հետեւյալն է։ Խոսակցությունը դարձյալ իրավունք ունեն ներկայացնելու ամբողջական ցուցակ, մասնակից ցուցակ կամ հարաբերական չի ներկայացնելու ազգային օգնացության ներկայացնելին իրենց քաղաքական ցուցակում։ Առավելագույնը 4 հոգի յուրաքանչյուր ազգային օգնամասնության համար, հիշեցնեմ այն 4 ազգային օգնամասնությունների մասին է խոսքը, որոնք առավել շատ բնակչություն ունեն նախորդ մարտահարմարի դրամերով։ Երբ Դոնտի Բանաձևով իրականացնում է բաշխումը հերթականության թևով կուսակցությանը պետք է հասանելի լինի ազգային փոխհամասնության այս կամ այն տեղը։ Այդ պահին տեղի ունենում հետևյալը։ Եթե համապատասխան կուսակցություն ունի համարում 1 ազգային փոխհամասնության ներկայացին, ապա նա առաջարկում է։ Եթե չունի, այդ կուսակցությունը չի կործանում իր առաջարկում իրավունքը, և եթե ունի 2-րդ ազգային փոխհամասնության ներկայացին, առաջարկում է, եթե չունի 3-րդ առաջարկել, եթե չունի 4-րդ։ 2-րդ տեղի կուսակցությունը արդեն հերթանցում է 2-րդ տեղի կուսակցության Դոնտի Բանաձևը։ Ինքը, եթե առաջին արդեն ինչ որ ազգային փոխհամասնության ներկայացին ներկայացրել, ունենք համար 2-րդ ազգային փոխհամասնության ներկայացին, ապա 2-րդ տեղի կուսակցությունը կարող է առաջարկել առաջին հերթականությամբ, եթե չունենա 3-րդ, եթե չունենա 4-րդ, ուրեմն 2-րդ ազգային փոխհամասնության մանդատը արդեն ճշտված է։ Այս սկզբունքն է գործում։ Սակայն այս սկզբունքը գործում է միմիայն ազգային ժողովի ընտրությունից անմիջապես հետո մանդատների պաշտման հետ կապված, որից հետո ազգային ժողովի գործունեության ընթացքում, եթե որևէ մի ազգային փոխհամասնության ներկայացուցիչ վայր է դնում իր մանդատը, ապա այդ դեպքում միայն այդ ուսակցության ցանկի, այդ նույն ազգային փոխհամասնության ցանկի հաջորդ անդամն է գալիս փոխարինելով, ուրեմն իր մանդատը վայր դրած գործընկերոջ։ Սա կարևոր ուրագրի սկզբում կորից մեկն է, որ դուք էստեր ամրագրում եք, և էստեղ մի հարցեր կա, եթե հանգած այդ ցուցակը սպառվեց որոշակի կուսակցությամբ, ապա այդ մանդատը ոչ թե գնում է
մեծ ծուցակ, հա, ոչ թե գնում է դեպի համապետական ծուցակ, այլ մանդատ ունենում է թափ։ Այսինքն, եթե ինչ-որ մի կուսակցություն ենթադրենք, ներկայացրել էր ազգային ֆորումի փոխանակության մեկը համայնքնացուի եւ արդյունքում նշանակել էին հստացել են մանդատ եւ տարիների ընթացքում ազգային ժողովի գործունեության վայրերը իր մանդատը ապա այդ դեպքում մանդատը մնում է թափ։ Համառությամբ մենք որևէ այդտեղ հակասություն չունենք, որտեղ մանդատ ունեցել է մարդը։